Ալավերդյան 3 կառավարության նիստի ընթացքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը անդրադառնալով հայ-ադրբեջանական սահմանագոտու լարվածությանը 7 կետերով ներկայացրեց հայկական կողմի դիրքորոշումը։ Որն էր նոր կետը այդ 7 հռչակված կետերում, որոնք նախորդ տասնամյակներին Հայաստանի իշխանությունները առաջ չէին քաշել։ Նախ եւ առաջ ես պետք է ճիշտ ժամանակն է ասել, որ ես ամբողջովին իմ անվստահությունս եմ հայտնում գործող իշխանություններին, օրվա վարչապետին, հենց այն հարցերում, որը վերաբերում է հայության անվտանգությանը, այսինքն եւ Հայաստանի Հանրապետության, եւ Արցախի Հանրապետության, եւ ընդհանրապես համայն աշխարհի հայության։ Այս երկու տարվա եւ 2.5 ամիս գումարած օրերին ժամանակ ես լսել եմ ամենատարբեր կետեր, ամենատարբեր այսպես կոչված սկզբունքներ, որոնք կներեք արժեք չունեն։ Եվ այս առումով ես կոգտվեմ հիմա այս պահից, ոչ թե քննարկել, թե որն է, ինչն է, այլ հստակեցնել, որ ես իմ անվստահությունս եմ հայտնում օրվա իշխանության և օրվա վարչապետին արտաքին քաղաքականությունը վարելու իմաստով։ Հիմա ինչ որ վերաբերվում է, թե ինչ չի եղել նախկինում, ես մերժում եմ այդ մոտեցումը։ Եթե այն ինչ որ տեղի է ունեցել, իշխանափոխություն է, թե ինչ է, եթե դա արվել է ամբողջական համեմատվելու անցյալի հետ, ես մերժում եմ այդ և իշխանափոխությունը, եթե հեղափոխություն է, և հեղափոխությունը։ Մենք պետք է սպասեինք ակնկալիքները մեր նոր իշխանություններից, պետք է լինել ոչ թե համեմատությամբ անցյալի հետ, այլ համեմատությամբ մեր նոր տեսլականների հետ, մեր ապագայի հետ, և ամբողջովին մերժում եմ և այդ համեմատությունները։ Ընդ որում կան այնպիսի վիրավորական համեմատություններ, և նույն այդ Տավուշյան այդ օրերին ես ուղղվում եմ պահից ասեմ, որ խորը ցավակցում եմ մեր նվիրյալների, այդ զոհերի պատրվակով, ես ուղղակի իրոք կարկամում եմ, որովհետև ամեն մի զոհ ինձ համար դա իմ ոնց որ հարազատ մարդկանց կորուստը լինի։ Եվ այդ օրերին էլ համեմատություններ էին լինում ապրիլյան, դա նշանակում է ոչ ապրիլյան օրերի գինը գիտեն, ոչ Տավուշում տեղի ունեցածը, ոչ Չինարիում կամ Ոսկեպարում ապրող մարդկանց, և այդ հողի վրա, այդ ֆոնի վրա հնչեցվող այսպես կոչված խաղաղության կոչերը, դա ձեռ առնելիք է այն մարդկանց նկատմամբ, որոնք որ իրենց կյանքով, իրենց հողի չլքելով, մնալով, այդտեղ ապրելով, այդ թնդանոցների ձայնի ներքո դա մշտապես է լինում, դա արհամարանքը այդ մարդկանցով, որովհետև թե արցախահայությունը, թե մեր սահմանում ապրող հայությունը, ինչ է անում, նրանք պայքարում են խաղաղության համար, այդ կեղծ կոչերի ի հակառակ, նրանք իրենց կյանքով են և պայքարում են, և ապացուցում են, որ իրենք խաղաղության համար են։ Եվ այս առումով, թե 7 կետերն են, թե նախկինում 5 կետերն են, ես գտնում եմ, որ որևէ ինձ համար, որևէ արժանահավատության չեն դիմանում, և ես իմ ամբողջական անվստահությունս եմ հայտնում։ Կսպասեմ, կտեսնենք, թե արդյոք որևէ մեկ խոսք իրական թե ռազմավարության մեջ փոփոխություն կմտցնեն, թե մարտավարության, արդյոք կհրաժարվեն այդ կրավորական բառապաշարից և մտապաշարից և քաղաքականությունից, որը մինչ այսօր վարվել է այդտեղ, ու ես ժամանակին դեռ 18 թվականի սեպտեմբերին եմ ասել, այս անորոշությունը, որի մեջ պահում են նոր իշխանությունները հայությանը, ավելի վտանգավոր է, քան որոշակի այն արտահայտությունները, որոնք ժամանակին կներեք առաջի նախագահն է, ամբողջական սխալ, բայց նա պարզ արտահայտել է իր դիրքորոշումը, որը և ժողովուրդը մերժել է, իսկ այն անորոշությունը պարզապես մերժելի է ինձ համար։ Իշխանություններից ի՞նչ էիք ակնկալում, այսինքն ավելի կտրուկ գործողություններ, ավելի խիստ խոսք։ Ես ասեմ ձեզ, ես ակնկալում եմ, որ նրանք դուրս չեն շպրտի
բարապաշարից, այդպիսի եզրույթներ, ինչպիսին է Արցախի տարածքային ամբողջականությունը, սահմանների անկախտելիությունը, Արցախի կրկնում են, ոչ միայն Հայաստանի, որպես ճանաչված հասկանալի է, որ չեն ասի այդ ավելի քան զարմանալի, որ պետք է Ադրբեջանը կամ աշխարհը ճանաչի Արցախահայության ինքնորոշման իրավունքը, կներեք, դա ճանաչելու բան չի, դա իրացված իրավունքի ոտնահարում է տեղի ունեցել Ադրբեջանի կողմից, արդեն իսկ իրացված ինքնորոշման իրավունքի հանդեպ այդ ագրեսիվ ոտնձգությունները եղել ու մնում են մինչև այսօր։ Դուք լսել եք արդյոք, որ որևէ հարթակի վրա բարձրացվեր հարցը հենց այդ համատեքստի մեջ, որովհետև չենք մուրում, Արցախը չի մուրում Ադրբեջանից որևէ իրավունք, մեկ, Ադրբեջանը որևէ իրավունք չունի համաձայնել կամ չհամաձայնել Արցախի ինքնորոշման իրավունքի հետ, մանավանդ որ դուրս է մղվել Արցախի անկախություն եզրույթը, նրանք, ովքեր սպեկուլյատիվ ձևով օգտագործում են, որ Արցախը միացվեն հենց այսօր Հայաստանին, դա սպեկուլյացիա է ամենաէժանագին ընդվորում, ինչու, այդ ով չգիտի, որ շարժումը սկսվել է միացում այդ կարգախոսից, ով չգիտի, որ ինչու է Արցախը հրաժարվել արդեն իսկ առաջին նախագահի օրով, առաջին նախագահը համաձայն էր, որ Ղարաբաղը մնա Ադրբեջանի կազմում բարձր կարգավիճակով, հիմա այսօրվա անորոշության մեջ, երբ որ ես անձամբ չգիտեմ այդ ինչ է, ինչ նպատակ է հետապնդում օրվա իշխանությունը, այն էլ այդ գրավորական կրկնում եմ այդ բարապաշարի և քայլերի ներքո, ինչու ես պետք է այսօր համաձայնվեմ, որ Արցախի ձայնը, որը այդ բանակցային է, թե ինչ է գործընթացում, իր ուրույն տեղն ունի ու նշանակությունը, ես այսօր չեմ վստահի Հայաստանի իշխանություններին, որ նա Արցախի տեղել արտահայտի իր կարծիքը, չկա այդպիսի իմ մոտ համոզմունք, որ այն նույն տոկունությունը, այն նույն որոշակիությունը, որը արտահայտել են Արցախի իշխանությունները բոլոր այն տարիներին, որոնք որ մենք ապրել ենք դես հետ, բացարձակապես ես համոզմունք չունեմ, որ այդ նույն դիրքորոշումը ունի օրվա իշխանությունը, այնպես որ այստեղ այդ սպեկուլյացիաները, որոնք ուզում են ապացուցել, որ իրենք ավելի հայրենասեր են, հենց այսօր միավորենք, դա սպեկուլյացիա է և մանիպուլյատիվ ամենացածր որակի տեխնոլոգիա։ Այս օրերին, երբ որ ռազմական գործողություններ սկսվեցին հակառակորդի կողմից, իշխանությունը չափացուցեց, որ կարող է դիմադրել հակառակորդին և հարված հասցնել նրան։ Իշխանությունը, գիտեք, դա շատ հեղ-հեղուկ արտահայտություն դուք հիմա օգտագործեցիք, մենք բանակի ունակությունների վրա, լինի դա Արցախի սահմանները, լինի դա Հայաստանի Հանրապետության սահմանների պահելու մեջ որևէ մեկ անգամ, որևէ մեկը չի կասկածել։ Եվ այս առումով էլի շրջանառության մեջ են շպրտել այդպես մի բան, որ նրանք, ովքեր որ չեն հավատում իշխանություններին և ձոնում են, տեղին են ձոնում բանակը, ուզում են սեպ խրել իշխանությունների և բանակի, ոչ, այդ իշխանությունն է սեպ խրում բոլոր այն կետերում, որտեղ ինքը կոչված է միաբանության կոչերով և գործողություններով հանդես գա։ Ես պետք է ձեզ ասեմ, որ իշխանությունները ընդհանրապես, պետություն, կառավարությունը, ինչի համար է պետք ներքին հարցերի շուրջ, միայն մեկ բանի համար, որ նա քաղաքացիական համերաշխություն հաստատի, մնացյալը մարդիկ անում են իրանք իրենց համար, բայց քանի որ հասարակությունը, ժողովուրդը, ազգը բաղկացած է տարբեր շահեր ունեցող անձանցից, խմբերից և այլն, կառավարության միակ, կասեի ես, գլխավոր, ամենագլխավոր խնդիրն է համերաշխությունը ապահովել և այն ծրագրերը, որոնք կոչված են զարգացնել երկիրը, ապահովել բարեկեցիկ ինչ-որ կա,
դրանք բոլորը միայն ու միայն կարող են տեղի ունենալ այդ համերաշխության ներքո։ Այնինչ ես տեսնում եմ ահա այս իմ ասած ժամանակահատվածին, միջև ապացուցում է հակառակը։ Ես էլ չեմ ասում մնացած ոլորտները կրթության, դա ում են ձեռառնում, որ հայ քաղաքանություն առարկայից հայ խոսքն են անում, բա ում քաղաքանությունն են անցնում, չլինի հարևան երկրների։ Ես պետք է հստակեցնեմ, որ վերջի կաթիլ եղավ հենց ահա այդ այսպես կոչված բարեփոխումները, չափանիշները եւ այլ, եւ մի տիկին-տիկին տամարանը, ինչ որ ուզում է բաներ ապացուցել, որ սա վերջնական չի, ի սկզբանե է սխալը գնացել։ Այն ինչ որ կարող է ավելացնեն պահանջների ներքո, դա ուրիշ է, դա արդեն կլինի հանրության պահանջը, իսկ իշխանության դիրքորոշումը ահա այս նախագծով արդեն ապացուցվում է։ Դրա համար ես կրկնում եմ, պետք է հստակեցնենք, ես չգիտեմ ինչպես ուրիշները, ես սպասել եմ բավականին երկար եւ հիմա արտահայտեցի իմ անվստահությունը եւ կարծում եմ, որ պետք է այնպիսի արմատական քայլեր, որոնք որ կապացուցեն, որ դրանք ընդամենը սխալներ են։ Գրագի կանխարգելման մեխանիզմների շուրջ պայմանավորվելուն ձգտելը չի նշանակում նորից անցնել այն ճանապարհը, ինչը տարել էր դեպի Վիեննա եւ Սանկտ Պետերբուրգ։ Շատ կներեք, էլի այդ կարճատես հայտարարությունները, որ ինչ, չգիտեմ, կլասի քաղաքականությունը ամբողջովին մերժվելու է եւ սկսելու են իրենց կետից, սա է իրենց կետը, որ իրենք մերժեցին եւ դժվարագույն, ես պետք է ասեմ, համաձայնություն, գրեթե համաձայնություն, որովհետեւ Ադրբեջանը հրաժարվում էր ամբողջական այդ համաձայնվել այդ Վիեննա, Սանկտ Պետերբուրգ եւ Ժնև ահա այդ տեղերում այդ համաձայնությանը, դա մեկ։ 2016 թվական աշնանը պաշտպանության նախարարության ռազմավարական հետազոտությունների ինստիտուտը մշակել է մի մոտեցում, որը, գիտեք, հաղթական է, կարելի ասել, ցանկացած այդպես իրավիճակների, որտեղ կա հակամարտություն, բայց առաջի հերթին դա շատ լավ էր, որ ստուգենք մենք իրապես այդ մեխանիզմը Մինսկի խմբի նախագահները, որոնք գիտական առումով իրոք դա համաձայնվել են, որ ճշմարիտ մոտեցում է, Ամերիկայի նահանգների, Ռուսաստանի, Ֆրանսիայի, բոլոր այդ կենտրոնները, անվտանգային ռազմավարությունը մշակող կենտրոնները ուղղակի իրենց համաձայնությունը եւ կասեմ ձեզ դրականորեն զարմանքը, որ ինչու մինչ այսօր դա ոչ մեկը չի առաջարկել, ինչու՞մն է հարցը, տիեզերքը որևէ մեկը ազգային իր նկարտումները չի կարող տարածել տիեզերքի վրա, ինչու՞մն էր հարցը, երբ որ խոսում էին ցամաքային այդ դիտարկումների մեխանիզմների վրա, Ադրբեջանը չէր համաձայնում, որովհետև իրոք ազգային այդ իրավունքի ներքո նա կարող էր դրանից հրաժարվել, տիեզերքից մշտադիտարկմանը նա չի կարող հրաժարվել, այսինքն մշտադիտարկումը մեկ է, արվում է տարբեր, գիտեք, տիեզերքում տարբեր այդ գտնվող մարմինների կողմից։ Հիմա ինչու դա մոռացության տրվեց, հասկանալի է, որ հին իշխանություններին էլ եմ ես հարց տվել, ասում են մենք ուղղակի չհասցրեցինք, իրապես այն գործը արեցինք, որ բոլորի հետ համաձայնեցրեցինք, ինչու հրաժարվեցին դրանից, ինչու ես պետք է հավատամ օրվա իշխանությանը, որ նա ուզում է իրոք ստանալ պարզ պատասխան, որ ինչպես ասում են լեզուն էլ ոտներ այդ ստի, որը որով որ հանդես է գալիս Ադրբեջանը, իսպար կտրվեն այդ ստի լեզուն եւ ոտքերը եւ ձեռքերը, կարելի է կտրել դրանով այս երկուսը, գրեթե այս շուտով երկուսը կես տարի, ինչու կորցրեցինք։ Ես դրա համար եմ ասում, որ իմ այդ դիրքորոշումս հիմա կասեի վրդովմունքս միջի, որտեղ դա վրդովմունքի վրդովմունքից է ծնվում այդպիսի բանաձևը, դա դրանից է գալիս, որ թողնելով պարզ ու շիտակ ճանապարհը, արդեն համաձայնեցված մեխանիզմը, որը տալիս է, գիտեք, սպարիչ պատասխան, ով է առաջինը սկսել,
ինչու չարեցին դա։ Իսկ իմ կասկածամտությունս հիմքեր ունի եւ իմ, ինչպես ասում են, տարապանքս փորձ ունի։ Դրա համար ես գտնում եմ, որ այն ինչ որ հրաժարվել են, այն կետից սկսել։ Ինչ գրագետ մոտեցում է, գիտեք, որի վրա կանգնել են նախորդները եւ ուղի այն բոլոր սխալները, որոնք մասին կներեք էլի 20 տարուց ավել է, 25 տարուց ավել է ես խոսում եմ եւ ոչ միայն ես, այլ շատ ավելի հմուտ քաղաքագետներ եւ մասնագետներ։ Հիմա մենք պետք է, ես պետք է հավատամ զուտ խոսքերին, ոչ, դրա համար ես գտնում եմ, որ այն կոպիտ սխալները, որոնք որ գործվել են այս 2 տարի 2.5 ամիսներին, պահանջում են կտրուկ գոնե մեզ համար ներքին դաշտում մենք տեսնենք մեկ, եւ մենք պետք է հասկանանք, որ ինչ, տեսեք, ես մեխանիզմներ եմ ասում, ես ոչ չեմ ասում, փոխեք, ես ասում եմ ինչ պետք է անեն, եւ ինձ համար ոչ թե զարմանք է, այլ մեծ կասկած է, երբ որ դրանք չեն օգտագործում, եւ միայն ասել, որ պետք է ուժեղացնել մշտադիտարկումը, դա առ ոչինչ չէ, դա ոչ թե հայտարարություն պետք է լինի, դա պետք է հրավիրվի, դա պետք է առաջարկվի Մինսկի խմբի համանախագահներին, որ եկեք, եթե մենք բոլորս շիտակ ուզում ենք իմանանք ով է խախտում զինադադարը, ահա ձեզ պատրաստ մեխանիզմ, ինչու՞մն է հարցը, եթե դուք լինեք իմ տեղ, որը որ այդ մեխանիզմի մասին տեղեկացված է հենց ընթացս, երբ որ գործեր, դուք չեք զարմանա, դուք չեք կասկածի, որ ստեղ կա ավելի վատ մոտեցում, քան երբևիցե եղել է։ Դրա համար ես, իմ պահանջը շատ պարզ է, փոխել ամբողջովին բառապաշարը, հստակեցնել մոտեցումները, հրաժարվել այն սին եւ իրականությունի, իրականության հետ ոչ մի աղերս չունեցող հայտարարություններ պետք է դա բավարարի 3 ժողովուրդներ, նախ եւ առաջ 3 չէ, այլ 2, կոպիտ սխալը կարելի է անել, սա հայ ազգն է, մենք բաժանված ազգերին ենք պատկանում, սա հայությունն է, որը այսօր հանդես է գալիս 2 պետությունով, մեկը ճանաչված, մյուսը չճանաչված, մեկ, դա կոպիտ սխալ է ասել 3 ժողովուրդ, եւ երկրորդը ադրբեջանցիները եւ մասնավորապես նրանց քաղաքական եւ պետական վերնախավը, էլ ինչ անի, որ հասկացնի մերոց այս չհասկացող վերնախավին, որ ինքը ունի մեկ մոտեցում, այն է ամբողջովին միջազգային իրավունքին հակասող բռնակցել ամբողջ Արցախը նորից Ադրբեջանին, բռնակցել, կրկնում եմ, որովհետև դա եղել է բռնակցված եւ սովետական ժամանակ, եւ վերջապես իր նկարտումները Հայաստանի հանդեպ այդքան լկտի արտահայտություններից հետո, եթե Հայաստանի իշխանությունները չեն բարձրացրել այդ հարցը, որպես, կրկնում եմ, քաղաքական օրակարգային հարցերից մեկը, եւ չեն հասել ամբողջովին այդ դատապարտումից պատասխանատվության հրավիրելով Ադրբեջանի ամբողջ այդ տարածաշրջանի համար վտանգավոր այս քաղաքականությունից, ինչու ես պետք է հավատամ ինչ-ինչ սկզբունքների, եւ վերջապես մենք հասկանանք հետեւյալը, խոսքերով չէ, այլ գործով է, երբ որ հայությունը պետք է հասկանա, որ նա պաշտպանված է ամենուր, այդ թվում եւ արտերկրում, եւ արդ երկրում այդ ակտիվությունը Ադրբեջանի պետք է արդեն մեզ հուշի, որ այն գնացքը վաղուց գնացել է, բայց դեռ մենք կարող ենք, ինչպես ասում են, ինքնատիրով հասնենք մեր նպատակներին, եւ այս արդեն ոչ թե пассив եւ ոչ թե ապազգային, ես չգիտեմ ապազգային քաղաքականությունը որն է, եթե ազգային չի, նա այլ ազգային է, դա ում օգտին են բոլոր այս քայլերը, որոնք տեղի են ունեցել աշխատում, մտածված են, թե դա չմտածված, երկուսն էլ հանցագործության նշաններ ունեն, երկուսն էլ հանցագործության, կրկնում եմ, ունեն բոլոր հատկանիշները, եւ եթե այս իշխանությունները հասկանում են, որ
իրապես շատ սխալ է երկու տարի մեկ փոխել իշխանություն, նրանք կտրուկ պետք է փոխեն իրենց քաղաքականությունը, եթե ոչ իշխանությունը պետք է փոխվի, սա այնքան պարզ հանրապետություն է այն իրավիճակում, որը մենք մեզ գցել ենք առաջին նախագահից սկսած, եւ դրանից դուրս գալն է մարտահրավերը ցանկացած նոր իշխանությունների համար։ Իգեն Ալավերդյան, այդ 7 կետերից մեկը հետևյալն է. Նշվում է, որ Արցախի հետ ավելի ընկորացվելու կամ նոր բովանդակություն է հաղորդվելու անվտանգության դեմ սպառնալիքին հակազդելու օրակարգին։ Ինչ է նշանակում կամ արդյոք սա չի նշանակում Հայաստանի նախկին իշխանությունների այն հայտարարությունը, որ նոր պատերազմի դեպքում Հայաստանը կճանաչի Արցախը։ Կներեք, այս 7-րդ կետը նշանակում է, որ ինքնասիրահարվածության դրսևորում է սա։ Կարծես թե նո ինչ որ խոսքերով ուզում են դա հնչեցնել ինչպես նոր մոտեցում։ Կներեք, այլ ինչքան պետք է մենք կրկնենք, որ ինտեգրումը տեղի է ունենում 88 թվականից, եւ այո, ցանկացած իշխանություն խորացնում էր եւ պետք է խորացնի այդ համագործակցությունը, եւ դա ասել որպես կետ, որը գյուտ է քաղաքական, կներեք, կրկնում եմ, դա ինքնասիրահարվածության կամ ամբողջովին չիմացության, նախքին այն ամենի չիմացության արդյունք է։ Կրկնում եմ, երկուսն էլ շատ վատ է, երկուսն էլ նշանակում է, որ մենք ունենք մի իշխանություն անգամ այդ կետերից հետո, որը չի հասկանում լրջությունը պահի, եւ ցանկացած պարագայում ուզում է սեփական եսը ընդգծել, ուզում է ցույց տալ իր հզոր տարբերությունը անցյալներից։ կրկնում եմ, մեզ դա չէ, որ պետք է հետաքրքրի, մեզ պետք է հետաքրքրի, թե ապագայի հետ համեմատվելով ինչ արել այս նոր իշխանությունը եւ ինչ է հիմա կտրուկ փոխելու, որ իրեն հավատան թե ներսում, թե ահամայն հայությունը եւ թե նրանք, ովքեր մեզ հակառակվում են, ովքեր մեզ մեր հակառակորդներն են, եւ այն ինչ որ տեղի է ունում, կրկնում եմ, այսօր խոսքերով չէ, այլ գործով պետք է ապացուցի օրվա իշխանությունը եւ օրվա վարչապետը։ Տիկին Ալավերդյան, բանակցությունների ընթացքը ինչպես եք գնահատում, վերջերս Ադրբեջանի նախագահը հայտարարություն էր արել քննադատել ԵԱՀԿ Մինսկի խմբին, ասել, որ ըստեղության բանակցություններ չկան, և իրենք համաձայն չեն Արցախը բանակցությունների սեղանի շուրջ վերադարձնելու Հայաստանի այդ նախապայմանի հետ, այսպես ասած, և հաշվի առնելով նաև, որ Ադրբեջանում արտաքին գործերի նախարար փոխվեց, կարող են բանակցություններում փոփոխություններ լինել։ Շնորհակալություն հարցի համար։ Ոչ թե պետք, ոչ թե կարողն էլ պետք է լինեն։ Տեսեք, անգամ այդ կարծես թե կադրային փոփոխությունը նշանակում է, որ Ադրբեջանը ավելի կարծրացնում է իր քաղաքականությունը, որովհետև բոլորը գիտեն, ում շնորհիվ է այն կրթական համակարգում այն հայացյացությունը տարածվում, որը հայացյացություն է զուտ ձևով, իրականում դա ռասիզմ է, եւ դա շնորհիվ իհարկե ինքը չսկսել, բայց շատ մեծ ոգևորությամբ շարունակել է այդ գործունեությունը, դա նշանակում է Ադրբեջանը այո ավելի ու ավելի է կարծրացնում իր քաղաքականությունը։ Հիմա Հայաստանը եւ նախկինները, ի դեպ, եթե պետք է ասեմ, այդպես էլ չկարողացան փոխել, տար անգամ փոխել, շատ փոքր փոփոխություններ էին, այսպես կոչված այդ կներեք այդ Մինսկի, կներեք Մադրիդյան այդ սկզբունքների մեջ բացարձակապես ուրիշ է, որ երկրորդ եւ երրորդ նախագահները իրենց բանավոր խոսքի մեջ հայտարարել են, որ Արցախը չպետք լինի Ադրբեջանի կազմում, ինչը չի արել այս իշխանությունը, հայտարարել են, որ երբևէ Ադրբեջանին չեր պատկանում Արցախը, ինչ որ չեն արել այս իշխանությունները, եթե պետք է համեմատենք, դա նշանակում է Հայաստանը վերջապես պետք է հանդես գա իր փաթեթով, առաջարկի Մինսկի խմբի համանախագահներին քննարկել ոչ թե այսպես կոչված զուտ քաղաքական սկզբունքները, այլ եւ իրավա քաղաքական սկզբունքները, քանի որ քաղաքականությունը առանց իրավունքի դա միշտ արյուն է։
ես դա արտահայտել եմ այդ նույն միտքը մի 25-26 տարի առաջ եւ կրկնում եմ հիմա եւ այն խափուսիկ գործընթացները որոնք որ հայտարարվում են որպես բանակցություններ նրանք պետք է ասեմ այդպես չի որ տեղի են ունեցել առանց Արցախի եւս մի կոպիտ սխալ որը թույլ է տալիս օրվա իշխանությունը այդպես չի բոլոր այս գործընթացը ես այդպես էլ միշտ կանվանեմ այդ տեղի է ունեցել Արցախի ուղղակի ընդգրկմամբ որովհետեւ եթե Մինսկի խմբի համանախագահները հանդիպում էին առանձին Ադրբեջանի, առանձին Հայաստանի հետ, նրանք անպայման հանդիպում էին եւ Արցախի հետ։ Տեղի չեն ունեցել մեկ սեղանի շուրջ բոլորի հետ։ Դրա համար ես դրանք կոչել եմ գործընթացներ, հանդիպումներ, քննարկումներ, բայց ոչ բանակցություն։ Եվ այո, մարտահրավեր է եւ այս իշխանությունների համար ոչ միայն խոսել դրա մասին, այլ հիմնավորել եւ ոչ թե նրանով, որ ինչպես կարող է օկուպացնել բնակչությունը, որտեղ ապրում է։ Կարող է չեն հասկանում, որ օկուպացնել ասելով հասկանում են Հայաստանը։ Կարող է չեն հասկանում, որ երբ որ Ադրբեջանը ձգտում է բանակցել միայն Հայաստանի հետ, դրա տակ այդ բանաձևն է, որ Հայաստանը օկուպացրել է Ադրբեջանի այսպես կոչված պատկանող տարածքները։ Արդյոք դա հասկանալի չէ։ Արդյոք ձեռնարկվել են միջոցներ, որոնք ապացուցվի հակառակը, որ ոչ միայն այն տարածքները, որոնք այսօր Արցախի հանրապետության ամբողջական դիրույթում եւ սուվերենության ներքո են, այլ եւ շատ ավելի մեծ տարածքներ, որոնք միջազգային իրավունքով կոչվել են ժամանակին վիճելի, սա է։ Նրանք երբևիցե միջազգային իրավունքի տեսակետից չեն պատկանում։ Արդյոք որևէ մեր իշխանություն բացի խոսքերով, ասում եմ երկրորդն ու երրորդը ասել են, փորձել են ապացուցել եվրոպական նախ եւ առաջ հանրությանը գրագետ եւ կողմերին, որ իրեն գործել են նույն ձեւի, ինչպես եւ Ստալինը, այսինքն ճանաչել են նորանկախ Ադրբեջանը այն սահմաններով, այն անօրինական սահմաններով, որոնք գծվել են Ստալինի ցանկությամբ եւ քմհաճույքով։ Արդյոք երբևիցե դա ասվել է, որ ինչու դուք շարունակում եք ձեր կողմից դատապարտված վաղուց ստալինյան քաղաքականությունը, ինչու եք ոչ թե շարունակում, այլ կրկնում եւ խորացնում, արդյոք ժամանակը չէ, որ ոչ թե Ադրբեջանը լկտի կրկնում եմ հանդես գա հայաստանյան եւ արցախյան այս հարցերի շուրջ, այլ Հայաստանը հանդես գա այն թաթեթով, որը եթե Ադրբեջանը դրա 5% ունենար, նա կարգել էր Հայաստանին մուտք որևէ միջազգային ատյան, կարգել էր իր ամբողջ ուժով, իսկ մենք ունենալով հաղթական կրկնում եմ, թե փաստագրական, թե իրավական, թե իրական այդ փաստարկները չենք աշխատացրել դա։ Այո, երկրորդն ու երրորդը կրկնում են, փորձել են դա հնչեցնել ամենաբարձր մակարդակներով, բայց մադրիդյան սկզբունքների մեջ այն փոփոխությունները, որոնք ասում են նորացված եւ այլն, դրանք սկզբունքորեն չեն, առ ոչինչ են Արցախի համար, եւ ինչ իրավունքով պետք է Հայաստանը եւ Ադրբեջանը ինչ որ բան ստորագրեն երրորդ պետության վերաբերյալ։ Ցանկացած համաձայնություն, որը հասնեն Ադրբեջանն ու Հայաստանը, առ ոչինչ է Արցախի Հանրապետության համար։ Տիկին Ալավերդյան, դուք ձեր խոսքում մի այսպիսի արտահայտություն արեցիք, որ այս իշխանությունը երբեք չի ասել, որ Արցախը Ադրբեջանի կազմում երբեք չի լինելու։ Ես կցանկանայի հիշեցնել, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Կներեք էլի, դա կներեք էլի, դա թող ոչ մեկը չհամարձակվի Լեոնիդ Ազգալդյանի խոսքերը կրկնել։ Լեոնիդ Ազգալդյանը ամբողջովին ուրիշ իմաստ էր դրա մեջ դնում եւ պայքարում էին այո դրա համար։ Երբ որ հարցը մտել է միջազգային արդեն հարթակներ, երկրի վարչապետի շրթերից,
դա կներեք սադրիչ արտահայտություն է։ Դա սադրիչ արտահայտություն է, որևէ մի առումով չի մոտեցնում դա այն ճշմարիտ պատկերին, որը իրականում տեղի ունեցել, այն, որ Արցախը Հայաստան է, ի դեպ եւ վերջը, չգիտես ինչի ռուսերեն թարգմանել են եւ վերջակետ, ի տոչկը, ինչը բերել են նրան, որ բացականչականով հանդես է եկել, դա վերջը այդպես չի դա, ի վսյո, այդ թարգմանությունը դա է, ի վսյո, այլ ոչ թե տոչկը, դա վերջակետ չի ասել, ասել է եւ վերջ, ի վսյո, դա սխալ թարգմանվել է, սխալ շարունակություն է ունեցել, բայց կրկնում եմ, ցանկացած պարագայում դա վարչապետի շորթերից, այդ դա չէ, որ պետք է հնչեցվի, այլ պետք է հնչեցվի նախ եւ առաջ, որ Արցախը չի պատկանում Ադրբեջանին եւ Ադրբեջանը Արցախի համար ծնող երկիր չէ, parent state չի, որ մենք նրանից սպասենք համաձայնությունը, օրինակ ինչպես որ Կոսովոյի համար Սերբիան parent state-ը ծնող երկիր է, եւ այդպես չի, այդ դա պետք է հնչեցվի, մենք ունենք անթերի իրավական փաթեթ, մեկ, մենք ունենք անթերի օրինական կայացած պետություն, Արցախի Հանրապետությունը, եւ մենք ունենք անթերի լեգիտիմ իշխանություններ բոլոր ժամանակ, անգամ դրա վրա էին ուզում ստվեր գցել, որ կարծես թե նախկին իշխանությունները Արցախում էլ այստեղ էլ լեգիտիմ չէին, Արցախի հարցի վերաբերյալ բերել դա, կրկնում եմ, ամբողջովին սուտ փաստարկը, դա ինչ է, եթե սադրանք չի, դա ինչ է, եթե ամենևին բոլորովին չպատկերացնել, թե իրականում ինչ է տեղի ունենում, պետք չէ ազգային ազատագրական պայքարը եւ այդ ժամանակ հնչեցված կարգախոսները բերել ամբողջովին խեղաթյուրված մի դաշտ, որը խեղաթյուրվել է առաջին նախագահի կողմից, եւ բոլոր այն արտահայտությունները, որը որ թույլ է տվել օրվա վարչապետը իր ընդդիմադիր լինելու ժամանակ, ապացուցում են, որ նա կրողն է այն մոտեցումների, որոնք որ մինչ այսօր պաշտպանում է առաջին նախագահը, մենք պետք է հստակեցնենք, այո, օրվա իշխանությունները ունի հաղթահարելի խնդիրներ եւ ապացուցելի դաշտեր, որտեղ ինքը պետք է հանդես գա, կրկնում եմ, առնվազը բոլորի համար հասկանալի, ես երբեք կոշտ խոսքը չեմ օգտագործում, կոշտ չի կարող լինել այն, ինչ որ իրողություն է, այն, ինչ որ իրավական հիմքեր ունի, դա իրականությունն է, որը պետք է կարողանաս բերես, վերադարձնես այդ բանակցային է, թե ինչ գործընթաց է այդտեղ, կկարողանա արդյոք իր այդ աղքատիկ իմացությամբ, իր այդ ձգտումով միայն սեփական եսը ապացուցող օրվա վարչապետը, արդյոք կարող է իշխանությունները, որոնք որ իրենց ուժն ու երանդը դրել են միայն քայքայող գործընթացների, լինի դա ինստիտուցիոնալ առումով Հայաստանում եւ ինչ-ինչ ոտնձգություններ միջև անգամ Արցախում դա անել, այդ գեներալիտետի հանդեպ այդ թքած ունենալու մոտեցումը կարող է դրսևորել միայն այն խավը, որը երբևիցե չի ծառայել, շրջանցել է բոլոր իրեն հնարավորությունները օգտագործելով ծառայելը, եւ այսօր ուզում է ինչ-ինչ ձևով այդպես ապացուցի իր ինչ լինելը այդ դաշտում, այդտեղ չէ ապագա հաղթանակների այս իշխանության, ապագա իշխանությունները, իշխանությունների գաղտնիքը, գաղտնիքը այնտեղ է, երբ որ սթափվեն ամբողջովին, վերադարձնեն իրենց այն գործառույթները, որոնք որ պարտավոր են անել, վերջապես հրաժարվել այդ եզրույթից հպարտ քաղաքացի, պատասխանատու քաղաքացի, արդյոք հասկանալի չէ, որ հպարտ քաղաքացին դա կներեք հոգեբանական կոռուպցիոն գործընթաց է, իսկ պատասխանատու քաղաքացին դա
դա այն է, ինչ որ այսօր մենք պետք է ունենանք եւ դրա շուրջ մենք կարող ենք միավորվել, այլ ոչ թե այս մեկը հպարտ է, այս մեկը հպարտ չի, այս մեկը հեղափոխական է, այս մեկը հեղափոխական է։ Մենք ունենք երկիր, աշխարհը չունի, ես միշտ ասել եմ, երկիր ունեմ, աշխարհը չունի։ Այն որ մենք շեղվում ենք նորովի իրավական պետություն կայացնելու ճանապարհից, դա համարեք մեղադրանք իմ կողմից հնչեցված։ Ես քանի արդեն 26 ամիս է շարունակ կոչեր եմ անում իմ համեստ, պես ասած, բայց ես ինչքան ես հասկացա, վարչապետի ասածից այդ 3 միլիոն վարչապետներից մեկն եմ, այդ թող այդպես էլ ընդունեն։ Ես այդքան ժամանակ ակնկալիքներով դրական, միշտ ցավով նշելով, ինչի եմ հասել, որևէ բանի հասել եմ, ոչ, այդ պետք է ասեմ, այդ առումով իրենք կրկնում են նախկին իշխանություններին, ես նախկին իշխանություններին ասում եմ, դուք ուզում եք, որ անպայման կոպիտ ձևով տեղի ունենա իշխանափոխությունը, արեք այն ամենը, ինչ ձեզ խորհուրդ են տալիս ամբողջովին իշխանության չձգտող մարդիկ, եւ մենք ունենք այդպիսիների մի, գիտեք, ստվար խումբ, որը կզարդարեր ցանկացած մեծ պետությունը, եթե նրանց լսեին թե նախկինները, թե այսօրվանները։ Եվ այս առումով կրկնում եմ, ես այսօր պահանջատիրությամբ, ամբողջովին պատասխանատվությամբ, որովհետև ես ինձ պակաս պատասխանատու չեմ զգում ապագայի համար, քան ցանկացած իշխանավոր, դա ասել եմ բոլոր իշխանությունների ժամանակ եւ ասում եմ հիմա, եւ այսօր ես պահանջում եմ պատասխանատվություն, պահանջում եմ, որ պարզ ու շիտակ մեր բոլոր եղած փաստարկները բերվեն հմուտ ձերքերով, հմուտ գործիքներով, գործիքակազմը իմը չէ, ես չէ, որ պետք է հիմա խորհուրդներ տամ, ես ասում եմ, որ կա խնդիր, եւ այդ խնդիրը պետք է լուծի իշխանությունը, չի կարողանում, թող հրաժարվի։